Ողջույն։ Քո իրավունքը հաղորդաշարի շրջանակներում կխոսեմ ըստ օրենքի ժառանգության մասին։ Ընդ որում, թեմայի հետ կապված հարցեր ունենալու դեպքում կարող եք դրանք գրել մեկնաբանություններում եւ մենք կանրադառնանք նաեւ դրանց։ Ժառանգությունը կատարվում է ըստ օրենքի, եթե բացակայում է կտակը։ Ըստ օրենքի ժառանգման դեպքում, ժառանգները ժառանգման են հրավիրվում օրենսդրությամբ սահմանված հերթականությամբ։ Առաջին, երկրորդ, երրորդ եւ չորրորդ հերթի ժառանգներ։ Առաջին հերթի ժառանգներն են ժառանգատուի երեխաները, ամուսինը եւ ծնողները։ Երկրորդ հերթի ժառանգներն են ժառանգատուի հարազատ, համահայր կամ համամայր եղբայրները եւ քույրերը։ Երրորդ հերթի ժառանգներն են ժառանգատուի ինչպես հայրական, այնպես էլ մայրական կողմի պապը եւ տատը։ Չորրորդ հերթի ժառանգներն են ժառանգատուի ծնողները, եղբայրները եւ քույրերը։ Հորեղբայրները, հորաքույրները, քեռիները, մորաքույրները։ Եթե չկան ոչ ըստ կտակի եւ ոչ էլ ըստ օրենքի ժառանգներ, կամ նրանք հրաժարվել կամ մեկուսացվել են ժառանգությունից, ապա ժառանգվող գույքը ճանաչվում է անժառանգ եւ անցնում է ժառանգության բացման վայրի համայնքի սեփականությանը։ Ժառանգությունն ընդունելը։ Անկախ ժառանգման եղանակից, ժառանգությունը ձեռք բերելու համար ժառանգն այն պետք է ընդունի։ Ժառանգությունն ընդունվում է համապատասխան դիմումը ժառանգության բացման վայրի նոտարին հանձնելու միջոցով։ Ժառանգությունն ընդունված համարվում է նաև այն դեպքում, երբ ժառանգը սկսում է փաստացի տիրապետել կամ կառավարել ժառանգված գույքը։ Ժառանգի կողմից ժառանգության մի մասի ընդունումը նշանակում է իրեն հասանելիք ամբողջ ժառանգության ընդունում, անկախ այն բանից, թե ինչ է այն իրենից ներկայացնում եւ որտեղ է գտնվում։ Կարևոր է հիշել, որ ժառանգությունը կարող է ընդունվել ժառանգության բացման օրվանից 6 ամսվա ընթացքում։ Եթե ժառանգը բաց է թողել այդ ժամկետը, ապա վերջինս առանց դատարան դիմելու ժառանգությունը կարող է ընդունել, եթե առկա է ժառանգությունն ընդունած մնացած բոլոր ժառանգների համաձայնությունը։ Ժառանգությունն ընդունելու 6 ամսյա ժամկետը բաց թողած ժառանգի դիմումի հիման վրա դատարանը կարող է նրան ճանաչել ժառանգությունն ընդունած, հարգելի համարելով ժամկետը բաց թողնելու պատճառները։ Ժառանգությունից հրաժարվելը։ Ժառանգն իրավունք ունի նաև հրաժարվել ժառանգությունից, ինչը նույնպես պետք է տեղի ունենա ժառանգության բացման օրվանից 6 ամսվա ընթացքում։ Ժառանգությունից հրաժարվելը տեղի է ունենում ժառանգի կողմից ժառանգության բացման վայրի նոտարին դիմում տալու միջոցով։ Ժառանգության մասին այսքանը։ Եթե կան ձեզ հուզող եւ հետաքրքրող հարցեր ու թեմաներ, գրեք մեզ, մենք պարտադիր կանրադառնանք նաեւ դրանց։ Կհանդիպենք։